Бля костінки лютий за вікном. Ուկրաինական օկեանը Էլզերոկ խմբի մենակատար Սվյատոսլավ Վակարչուկը Հայաստան մտավ տեղական ողջույնով ու Հայաստանի տեսարժան վայրեր են օդատետրում։ Հայաստանում նրա համար տուրփաթեթ էր կազմել նրա ընկերը Ուկրաինահայ ռեժիսոր Ռոման Բալայանը։ Օրվա երկրորդ կեսին Վակարչուկն արդեն հասցրել էր լինել Մայրաթոռում ու իր էջը թարմացնել Արարատի լուսանկարով։ Ոչ այն լրագրողների, ոչ այն երկրպագուների հետ խումբը հանդիպեց իր իսկ երկի ուղեկցությամբ՝ լրագրող երկրպագուների կատարմամբ։ Լրագրողների հետ հանդիպմանը Վակարչուկը հայտնեց, որ հասցրել են հայկական արմատներով ընկերոջ գծած տեսարժան վայրերի ցանկի կեսը լրացնել, բայց ամբողջն այս անգամ չեն հասցնի։ Մենք առավոտից եղել ենք ոչ միայն Երևանի տեսարժան վայրերում, այլև Էջմիածնում։ Մեզ Հայաստանը շատ է դուր գալիս, հիմա անհամբեր սպասում ենք երեկոյան համերգին։ Վակարչուկը հատկապես տպավորված է հայկական եկեղեցիներով, Լվովում ծնված և հենց Լվովում ստեղծված ռոք խմբի ղեկավարը հայտնեց, որ Լվովում հաճախ է այցելում հայկական եկեղեցի։ Հայկական համայնքը Լվովում շատ ուժեղ է, ես հայ ընկերներ շատ ունեմ, Լվովում իմ ամենասիրած հատվածը հենց Արմյանսկի փողոցն է։ Մինչև այս Վակարչուկը Ուկրաինայի ձայն նախագծում հայտարարել էր, որ իր ամենասիրած հայկական երգը Դլեյ Աման է։ Լրագրողների հետ հանդիպմանը Օկեան Էլզիի լիդերը բացատրեց այդ երգը սիրելու նախապատմությունը։ Ամեն ազգունի երգ, որն ամփոփում է իր պատմությունը, այնպես ստացվեց, որ հայ ընկերներից հետ շփվելիս ես սկսեցի հետաքրքրվել հայկական մշակույթով ու հայոց պատմությամբ։ Եվ իմացա Դլեյ Ամանի մասին։ Ես գիտեմ, որ այդ երգը հայոց ցեղասպանության մասին է։ Օկեան Էլզին թերևս Հայաստանում ամենասպասված խումբն է։ Այս քանի տարի տարբեր պրոդյուսերական կազմակերպություններ փորձում են Երևան հրավիրել խմբին։ Այս համերգից հետո խումբը հավանաբար Երևանում կլինի նաև հոկտեմբերին Վրաստանյան համերգից առաջ, որտիսի լրացվեն հայ ընկերների կազմած տուրփաթեթի բոլոր կետերը։ Զորափարոյան Խաչատուր Եսայան, ժամլրատվական։